Հայաստանի Հանրապետության Կրթության և Գիտության Նախարարության մասնակցությամբ Ջինիշյանի հիշատակի հիմնադրամը եւ երկին մեդիա հերոստանկերությունը ներկայացնում են Ազատ քաղաքացի հաղորդաշարը։ Աորտաշանին մասնակցում են Ջինիշյանի շահտակի հիմնադրամի եւ բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան գազագերբության ֆինանսավորում World Vision գազագերբության մասնակցությամբ եւ Ջինիշյանի շահտակի հիմնադրամի եւ երիտասարդական նվաճումներ հասարակական գազագերբության կողմից իրականացվող երիտասարդները ներգրավված հասարակության մեջ ծրագրի մասնակից դպրոցների աշակերտները Սույն նախագիծը ֆինանսավորվել է ԱՄՆ Պետքարտողարության հասարակայնության եթ կապերի գրասենյակի դրամաշնորի շրջանակներում Աուտման ընդացքում արտահայտված է մասնակիցների դժգոհումը, որի համընկնումը ԱՄՆՊ քարտուղարության դժգոհման հետ բարտա դիրք չէ։ Ողջույն, երկրի եթերում սկսված է Ազատ քաղաքացի հերոստանախագիծը։ Նախագիծ, որի շրջանակներում բախվում են ծայրահեղ դիրքորոշումներն ու փաստերը։ Իսկ այս նախագծի մասնակիցները Հայաստանի տարբեր մարզերից Երևան ժամանած դիվրոցականներ են, ովքեր իհարկե քաջ եթեյակ են քաղաքակերտ բանավեճի բոլոր կանոններին եւ պատրաստ են թույլատրելի սահմաններում պայքարել եւ ապացուցել ճիշտ դիրքորոշման իրավացիությունը։ Իսկ այսpow-ին ես ցիով ներկայացնում այն թեման, որն էլ դառնալու է մեր այսօրվա բանավեճի հիմքը՝ Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի դեմ պայքարն annual սունա դեթե առաջիկա վարքաների ընթացքում ցանոթացեք նաև մեր մասնակից թիմերի անդամներին որից ամիջապես հետո ես կներկայացնեմ մեր այսօրվա հաղի դատավորներին Այսօրվա բանակավճում դեմ դիրքորոշման հանդես է գալիս Գյումրի թիմը, որտեղ են գրկված են 3 տարբեր դպրոցների 10-ի 12-րդ դասարանի աշակերտները, իսկ կողմ դիրքորոշման հանդես է գալիս Երևանի թիմը երկու դպրոցներից՝ 10-11-րդ դաս, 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 դասարանցիները։ Երկու թիմերն էլ բանակավճին պատրաստվելis հիմնականում օգտվել են համացանցից եւ mass media-կան գրականությունից։ Իսկ ի՞նչ է ներկայացնում էր այսօր վահան դիպլոմատավորներին։ Ռազմավարական եւ ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի փորձագետ Էդգար Վարդանյան, քաղաքագետ եւ տնտեսագետ Աստրիկ Միրզաբեկյան եւ IFES Հայաստան գազամերպության ընտրողների իրազեկման մասնագետ Ալեքսեյ Պետրոսյան։ Ազատ Խաղաղացի Ռուսանախագծի ճาวարում այսօր հանդիպել են բավական արդեն փորձառու մասնակիցներ, նրանք արդեն բազմիցս բանավիճել են մեր նախագծի շրջանակներում, ուստի այսօր մենք ակնկալում ենք իսկապես թեժ ու հետաքրքիր բանավեճ։ Եվ ըստ ընթացակարգի նախ լսելու ենք կողմնդիր խորհրդանի ֆոնդային էկոգտի մի կարուսողական ելույթը։ Աստղալը մեր դիրքորոշմաննախ ներկայացնենք թե ինչ է կոռուպցիան։ Կոռուպցիան հասարակական իրողություն է, հասարակական համակարգի հիմուն, որ դարձել է ազգային եւ միջազգային հիմնախնդիր եւ վտանգում է հասարակական համակարգի հիմունները։ Այդ պատճառով մատկություն ժանկերը ཐապում այդ երևույթը հետազոտելու եւ այն վերացնելու համար։ Մշակվում եւ կենսագործվում են կոռուպցիայի դեմ պայքարի բազմաթիվ միջոցներ, որոնք իրականացնում են ազգային եւ միջազգային բազմաթիվ ծրագրեր։ Կոռուպցիան հիմնականում զբաղվում են բազմաթիվ իշխանություններ, որոնք իրենց շահի համար են ձգտում դա։ Եվ ընդհանուր մեր առանցքային արժեքն է մենք քիչ մենք քիչ-քիչ կարող ենք ամենիջ Քաղաքացիական և գիտության նախարար Արմեն Աշոտյանը հավաստիացնում է, որ կոռուպցիոն բոլոյ դոսեվորումները ուսումնական հաստատություններում կծդուկ նվազեն։ Քանի որ Հայաստանը ձգտում է դառնալ եվրոմիության անդամ, իսկ եվրոմիության գլխավոր հանձնաժողովից մեկն այն է, որ ճակնաթը երկնայինը սկսվի பைկա ֆունդամենտալ խնդիներից, որոնցից է կոռուպցիան, Հայաստանը չի կարող հակակոռուպցիոն ռոյսակը քայլած չձեռնալը եւ չփայկալ իր տեղի համար։ Համաշխարհային բանկը իրականացնում է Amenamia scoring system ծրագիրը, baş խաղացումները։ Ըստ Koenig System-ի Հայաստանը կոռումպացված երկրների շարքում 129-րդ տեղից հասել է 121-րդին։ Եթե հաշվի առնենք, որ սանդղակում դրանցված են բոլոր երկրները, ապա դժվար չէ գល់խի ընդնել, բայց հակակառակության ծրագիրը Հայաստանում տվել են սպասելի արդյունքը։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր եւ Շիրակի մարզային վարչությունների ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ գաշարակերության դեպք է բացահայտվել։ Հունվարի 29-ին միուսանող Ոստիկանությունում հաղորդում է տվել որ Գյումրիի Միքայել Նալբանդյանի անվան Պետական Մանկավարժական Ինստիտուտի Մանկավարժություն ֆակուլտետի դեկան 70-ամյա Արտաշես Մկոյանը ըստ նախնական պայմանավորվածության հունվարի 29-ին Գյումրի քաղաքում իրենից ստացել է 150.000 դրամ կաշառք։ Ոստիկանության մամուլի ծառայությունից news.am-ին հայտնում են որ կատարված հետաքննության արդյունքում բացվել է որ Արտաշես Մկոյանը իրականում 150.000 դրամ կաշառք ստանողից վերցրել է առանց կանուցյալների եւ ստուգարկների նրան մասնակցելու դրական գնահատելու համար հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական 3 օրենսգրքի 311-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով 2011 թվականի մայիսի 19-ին Հայաստանի ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբราհամյանն ընդունեց կոռուպցիայի դեմ պայքարող խորհրդարանականների համաշխարային կարևորագest գործադիր տնօրեն Ջոն Ուիլյամսեն եւ ԱՄՆ-ի միջազգային գործ զարգացման գործակալության USAID հակակոռուպցիոն գործողության մոբիլիզացման ծրագրի ըկավար Ֆրանսու Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն ռազմավարության եւ դրա իրականացման միջոցառումների 2009-2012 թվականների ծրագրի ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության միջազգային հակակոռուպցիոն партավորությունների ընթվելի միշարկ այլ օրենքներ եւ որոշումներ իրականացվեցին նաեւ կոռուպցիոն բնույթի բացահայտումներ։ Իրավապահ մարմինները 2011 թվականին ընդհանգում բացահայտեցին կոռուպցիոն հանցագործություններ եւ ցerbակալեցին այդ հանցագործությունները կատարողնատար անձանց նաեւ բարձրացան անձանց կոռուպցիայի դեմ պայքարի արդյունքներ եւ բյուսվի ուսանողները դասախոսների դասախոսներ, կաշառքներից դասախոսների նկաներ փակցրել են ամենուր շենքերի պատերին կանգարներում եւ այլ տեղեր։ Կատարած աշխատանքներ ունեն շ라운ակական բնույթ։ Աշխատանքներ են տարվել պետական եւ ինքնակառավարման մարմիններում։ Կադրերում կճատվել է ծառայության ժամկետը։ Խաղացին տեսնում է աշխատողին, անցնելու անցնելության ժամանակ մնացածը կատարվում է էլեկտրոնային փոստով։ Ընթումն նման բարփոխումներ կատարվել են ազնագրային հարկային եւ մաքսային բաժիններում։ Հանրապետական ֆունկցիոնալ ներկայացուցիչ Արահովանյանը համաձայն չէ որ Հայաստանի հանրապետությունում կոռուպցիայի դեմ պայքարի համար քայլեր չեն ձեռնարկվում։ Եվ որպես ասացի վկայություն նա նշեց էլեկտրոնային կառավարման ներդրումը, հակակոռուպցիոն էլեկտրոնային գնումների համակարգը, ինչպես նաև այն, որ բոլոր նախարարություններըում ստեղծված են կոլեգիաներ, այստեղ մասնակցում են ոչ միայն կառավարման, այլ նաև հասարակական ներկայացուցիչներ։ Այսինչի կարելի է հասնել միայն միասնական պայքարի դեպքում։ Կա կոռուպցիայի դեմ պայքարի 3 բաղադրիչ, կանխարգ Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի դեմ պայքարին դերևս ճիմ օժանդակում հասարակությունը։ Կոռուպցիան դա փոխշահավետ գործարք է եւ դա արմատախիլը անելը շատ ավելի դժվար կլինի, սակայն գործնականում որոշակի արդյունքի հասնել այնուամենայնիվ հնարավոր է։ ԵՎ այս պատճառով Հայաստանի Հանրապետության օրեսգրքում կատարվել են որոշակի փոփոխություններ։ Մցվել են 3 հոդվածներ՝ 311, 312 եւ 313 հոդվածները, որոնք սահմանում են պատիժներ կոռուպցիայի մասնակիցներին։ Իմ եւ ինքիմակիցների համոզմամբ, եթե կա պայքար ան Էնկանաքտեսյանն է։ Լսում ենք կողմ թիմի կարուցողական ելույթը, իդեպ կարուցողական ելույթները ազատ քաղաքացի հուսանախագծի թերևս առաջին աստիճաններն են, որոնց հաջորդում են նաև հարց ու պատասխանի փուլերը։ Վարկաներած մենք կը լսենք դեմ դիրքորոշման ֆոնդեսի կողմ թիմի առաջին հարցն ուղղված իրենց ընդդիմախոսներին։ Մեր առաջին հարցը. Հայաստանի Հանրապետությունում որ ոլորտներում չկա կոռուպցիա, պատճառաբակելս բացակայումի կոռուպցիան որ ոլորտներում։ մենք մեր քաղացողականում նշեցինք, որ կոռուպցիանային խնդիրներից է, որոնք ֆունդամենտալ են համարվում։ Այսինքն չկա այնպիսի մի volonté, որտեղ կոռուպցիան լիովին բացակայի։ Կոռուպցիան մեր քաղաքացի լիովին չի կարող վերանալ, դա ֆունդամենտալ հարց է, ական կայող է նվազեցվել այն աստիճանին, որ համարիա չլինի։ Դուք նշեցիք, որ դեպքեր են բացահայտվել եւ կաշառք վերցնորների բռնել են։ Քանի դեպք է բացահայտվել, քանիցն են զերպակալվել, քանիցն են դատվել, ունեք տվյալներ։ Ամ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես ողորմները տարբեր են եւ տարբեր համակարգերում գործունեություն ունի կորոպցիա։ Կորոպցիայի ժամանակ Հայաստանի Հանրապետությունում բացահայտվել են բազմաթիվ դեպքեր։ Հիմնականում մեր մոտ зерքի տակ ճունենք այդ վիճակագրական տվյալները, բայց մեր թիմակից անթամակ ներկայացնի այն անձանց, ովքեր բացահայտվել են կորոպցիայի։ Շատ ներողություն, այստեղ մենք տեսնում ենք որոշ անձանց անուններ, ովքեր ծերփակալվել են կոռուպցիայի համար, բայց եթե դուք ասում եք, որ Հայաստանում հակակոռուպցիոն ռազմավարությունն արդյունավետ է եւ կոնկրետ ցույցանիշ ասենք անցած տարիների համեմատ 2011-ին ինչքան է կար, ասում են ինչպես կարող է ասել, որ այն արդյունավետ է։ Մի գուցե, մի գուցե 2010 թվականին օրինակի համար սուտ կոպիտ օրինակ։ Վերցնենք 1000 հոկի երծերփակվել կոռուպցիայի համար։ 2011-ին 900 հոկի, ինչպես կարող է ասել, որ արդյունավետ է։ Ցույցանիշ չի, քանի որ Քանի որ Հայաստանի Հանրապետության տարբեր ոլորտներում կատարվել են որոշակի փողոխություններ, այդ փողոխությունները նպաստում են նրան, որ մարդկային շփումը նվազացվի եւ դալբերում են նրան, որ կորոպցիա կորոպցիոն ռիսկերը նվազում են։ Այդ պատճառով էլ կորոպցիոն դեպքերը մեր թիմակիցների իմ եւ իմ թիմակիցների համաձայնությամբ նվազել են եւ այդ պատճառով էլ ձեր ներկայացված թվերով դուք օրինակ վերեցիք, եթե անցյալի 1000-ը ձերփակալվածներ, իսկ հիմա 900, այդ պատճառով է որ ձերփակալվածների թիվը իջել, այսինքն նաեւ կորո Եվ ես մեր անկում ներողություն։ ես ասացի զուտ կոպիտ օրինակ, ասենքն է 1000-ը եւ 900-ը զուտ վերացական թվեր են դուք ինչի վերսրեցիք որ կարող է այս տարի նվազած լինի այդ տիպը։ Ինձ էլ զուտ վերացական թվերի վրա վերացինք մեր օրինակը։ Այստեղ բացի մեզ տվեցի անձանցահաններ, որոնք ծերպակալվել են, իսկ դադագան վիջիրը ինչ է եղել։ Շատ հնարավոր է որ այս անձի կի մոտ ու նստած տակթեին խմում։ մ pašտոնյաների համար իրենց pašտոնից դուրս գալը ավելի մեծ խնդիր է, քանի որ նրանք գերադասում են կաշառքը վերցնել եւ մնալ իրենց pašտոններում։ Հետո գներեք մենք էլ թեթեւս չունենք, թե ինչպես ավարտվես դատավորության, դատավորության ինչպես է ավարտվել, ուղղակի մեր ձերքիտակ ունենք դասախոսների անվանումները, դրանալ Ձեզ ներկայացեցինք, բայց կոնկրետ հetaզոտություն այդ ուղիամ չեն կարել։ Այսինքն հնարավոր է հենց ինքեր այդ օրինակով է ստասախոսները, որոնք կաշառք են վերցրել, հիմա դուրս ենստած ակտային խմում։ Չեմ կարծում, եթե պետությունը կարելեր է ձեռնարկել եւ նրանց դրփակալել է, հաստատ այդ գործողությունները առանցյունք չեն մնա եւ քանի որ Հայաստանը անդամակցել անդամակցում է տարբեր պետական կազմակերպությունների հետ, հենց այդ կազմակերպությունն էլ վերա այդ կազմակերպություններն էլ վերահսկում են կոռուպցիայի նվազեցման, այսինքն այդ քայլերը որ վերջնական արդյունքի հասնեն իրենց ստայքվորտական համակարգը կորոպացված չէ ամենավար օրինակը այս հաստի որ դատական համակարգը կորոպացված չէ մարքար օհանյանի դեպքը եթե մարքար օհանյանը խնսել է դատավորի հետ առանձին մնալ գոնե 30 օրเปան իրան դատ չեն թույլ տալ Ա, մի քանի դասախոսների ամբյոնի բարիշների առանջներ ովքեր նույնպես երբակալում են իդեպ 2009 թվականի որոնց դադարարությունների արդյունքներ մենք ցավոք չէին նաև դա չգիտենք ինչ չէ կարձում հագակորբություն ռազմավարություն ասելով և, torch մնացած ձերբակալվածներին ինձ անի չներան մանր մուրցակներին բռնելով է որոշվում դուք ասացիք որ ֆունդամենտալ համակարգային բնույթ է գրում հայաստանում կոռուպցիան այսինքն դատական համակարգից 1 հոկու Գյումրի մանկավարժական մանկավարժական ինստիտուտից 1 հոկու եւ մի քանի եւս մի քանի տասախոշների ձերբակալության թե որոշվում կորպիտայտեն پایկարելը այստանի հանրապետությունը մի այ մի քանի դասախոսներ մի այ մի քանի պարտոնատար անձանց ձեռփակալելով չի որոշվում որ կոռուպցիայի դեմ պայքարում են նրանք բազմաթիվ օրինակ մեր պետությունը դրոսներium տեղադրել է տեսախցիկներ որոնք նկարահանեն բազմաթիվ դասընթացների դասընթացային process-ներ նաև էլեկտրոնային մատյաններ որոնք օսչին չեն ապարտադրում, որ գնատական դնել առաջ կարողային ուսուցիչներին մի ծաղիկ նվիրելով, ասենք գնատական ստանալ, բայց հիմա դա այդպես չի։ Եվ ոցի դրանի ճանապարհային ոստիկանությունը բազմաթիվ տեսախցիկներ է տեղադրել քաղաքի կենտրոնում, կենտրոնում, ծայրամասերում, որտիսի ը ճանապարհային երթևեկությունը ապահովելով ոստիկանները չվերջնեն այդ կարշարքը եւ վերջի վերջ են չէ կարծում կարող ենք մենք այդքան մարդկանց անուններ ներգασնել ձեզ մինիստրվիայ եւ հանձնել ձեր աշխատությանը դա հնարավոր չէ Հagiri մասնակիցներ, շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ հարց ու պատասխանի առաջին փուլներ ընթանում դեմդիր քննողության բանդերի կողմի ներկայացուցիչները իրենց հատակգրող հարցերն էին առաջադրում ամդիմախոսներին։ Հիմա եկել է ժամանակը, որเปզի հենց իրենց դեմ թիմի ներկայացուցիչների կառուսողական ելույթը լսենք, այն ներկայացնելու համար նրանք ունեն 5 րոպե ժամանակ։ Դե մենք պաշտպանում ենք դեմ դիքորոշումը, հիմք ընդունելով այս միտքը, որ կոռուպցիան բազմագլուխ հրեշ է, որին արմատախիլանելու համար պետք է ոչ թե առանձին Իսկ ինչ է կոռուպցիան։ Transparency International-ի կողմից կոռուպցիան սահմանվում է այսպես. կոռուպցիան վստահված իշխանության չարաշահումն է անձնական շահ ստանալու նպատակով։ Կոռուպցիան իսկական աղետ է, որից հուսափելուդ գրեթե անհնար է, և եթե դրա դեմ պայքարն անարդյունավետ է, ապա փոլոր ողջներում է արմատավորվում եւ դառնում է աղետ։ Իսկ ինչպես է իրավիճակը Հայաստանում։ Մեր մտածած հպարտանալու բանը չունենք, այն որ կառավարության կողմից կա ռազմավարություն եւ գործում է մի շարք առույցներ, մենք դեմ չենք դրան, չենք էլ շխտում, սակայն դրանց արդյունավետությունը չափվում է առաջին հերթին հասարակության տեղեկացվածությամբ, այսինքն իրազեկվածությամբ։ Ըստ հակակոռուպցիոն կորցունեության մոբիլիզացման ծրագրի 2009-ից 2010 թվականների մոնիտորինգի արդյունքների հասված ներուծում 80% տեղյակ չէ որ Հայաստանի հանրապետության կառավարության կողմից իրականացվող միջոցառումներ կան եւ եզրակացություն օրենքները եւ հակակոռուպցիոն այլ միջոցառումները անարժունավետ են դարձել Transparency International-ի ազգային հակակոռուպցիոն ոչ պետական կազմակերպության աշխատողներն Հայաստանում ամեն տարի մի քանի համաթվերով գնահատում է կոռուպցիա ընկալման մակարտակը ողջ աշխարհում։ 2010-ից 2011 թվականների Հայաստանի կոռուպցիա ընկալման համաթիվը կազմում էր 2.60-ից 10-սանդղակում, որտեղ 0-ն բացարձակ կոռում ծածված, իսկ 10-ը բացարձակ չկոռում ծածված պետությունն է ինչպես նշել է Transparency International կազմಾದիչ Տնորեն Վարուժան Հոկտանյանը իր հաշվեզրույցներից մեկում, Էմպիրիկ տվյալները ցույց են տալիս, որ դեպի տևյալ պետության կոռուպցիա ընկալման համաթիվը կազմում է 3-ի ցածր է, ապա այդ պետությունում կոռուպցիան ունի համակարգային բնույթ։ Եվ նաևս Transparency International կազմակերպության դուք իդեպ նույնպես այդ ցուցանիշը վերցիք, չնայած մեր մեր վերfterը մտ այդ տարբեր 2011 թվականին Հայաստանը 183 երկրների շարքում 123-ից նահանջել է 129, ինչը մեծ համար բացասական ցուցանիշ է։ Իրավապահի դատական համակարգը կոչված են պայքարելու կոռուպցիայի դեմ։ Սակայն Freedom House իրավապաշտպան կազմակերպությունը 2011 թվականին զեկույց են ներկայացել, զեկույցի վերնագիրն է Կոռուպցիան նախին խսեմ երկրներում եւ վերահամիության անտամնոր պետություններում առանց կոնկրետ երկրներ մատնանշելու մատնան zecություն նշվում է որ ԱՊԵ երկրներում կոռուպցիայի դեմ պայքարելու լուրջ նախանշաններ չկան եւ ընդտակարակ ղազակական համակարգը ոչ թե պայքարում է, պայք է արմատախիլանելու այլ ամրապնդելու ուղղությամբ եւ զեկուցի հերինագներն ուշադրություն հրավիրում են այն փաստի վրա որ չնայած բոլոր երկրներում է կոռուպցիա երևույթը կա սակայն ԱՊՀ երգունյոմի տարբերություն արևելա-եվրոպական երկրների երգունյոմ յայտասար տադավորները Եվ այս կամ այն Թեվին ընդարկվելու այլ ազատ, իսկ ինչ ԱԲՀ երկրներում դատավորները այդ տվում եւ նաեւ Հայաստանում դատավորները ծառայում են որոշ գործի կորցի գործադիր իշխանությունների չայշա շաումների համակարգը պահպանելու ոչ թե դրա դեմ պայքարելու համար։ Մեզանում արգաի նաեւ սոցիալական կոռուպցիա, եւ թեվեկության կանոնային միատեսակ խախտման համար տարբեր մարզերում գործում է տարբեր ቱգանքների չափեր։ Շիրակի մարզու անհատ մարզի անհատ տաքս ու վարորդները ազատվել են հարկից, այնինչ Երևանում և այլ մարզերում նրանք քարկատու են կամ մեքենաների տեղซանման նոր կարգը կամ 2012 թվականի դรามアドրող սոցիալական պատետը սրանք բոլորը բացահայտ սոցիալական կոռուպցիայի օրինակներ որոնց դեմ ոչ թե պայքարում այլ խրախուսում է հը կառավարությունը խոսենք <Î> մենք այլ ոլորտի առողջապահության մասին հակակոռուպցիա մobilizatsman կոորդինացիոն 2009 և 10 թվականների մոնիտորինգի արդյունքների այս երկու տարիների միջև տարբերությունն այն է որ առողջապահությունը կոռուպցիայի տարածվածության աշտյան, աճ չնայեց հակակոռուպցիոն ռազմավարության ծրագրերի երկրորդ տեղից սաղկերպով միջել է առաջին տեղ Կորպչային համատարման մեկալ կարևոր նախապայման է քաղաքականության տնտեսական ցերտաճումը, երբ նույնանում են քաղաքական տնտեսական վերնախավերը, այսպես ասած տնտեսությունը մոնոպոլացվում է, իսկ հakamենաշնորային օրենքները ստեղծողները իրենք են այդ մենաշնորերի տերերը։ Հայաստանի Հանրապետությունում խոշոր գործարանը ցկտում է պատգամավորական մանդատի իսկ պատգամավոր մենաշնորային բիզնեսի բացի համակարգային կորոպցիան արդեն իսկ վտանգում է ազգային անվտանգությունը, ընկնում է երկրի մաշտունակությունը, տնտեսական կայունությունը եւ այլն։ Այս բոլոր ընդ նաս գլուխներից մեկը, որոնք անընդհատ վերականգնվելու հակում ունեն։ Ձեմ թիմն ավարտեց կարուցողական ելույթը, մենք պատրաստ ենք լսել կողմ թիմի առաջին հարցը։ Դուք ձեր կարուցողական ելույթում նշեցիք, որ կոռուպցիան դա դև է, որի գլուխները կտրելով հնարավոր չի այն վերացնել եւ անհրաժեշտ է միանգամից նրան սպանել։ Ինչո՞ւս դուք կարող եք առաջարկել ինչ որ եղանակ, որով մեր պետությունը կարող է սպանել միանգամից դևին։ Անդրաժեşte դրա համար երեք գործոններ։ Առաջին իրենից ներկայանում է որ հասարակության կարծա կարծրատիպերի կոտրում, երկրորդ իրենից ներկայանում է քաղաքական կամքը, իսկ երրորդ իրենից ներկայանում է օրենսդրական փոփոխությունները։ Եվ շարունակեմ միտքը, առաջի հերթին մենք առանձնանում ենք քաղաքական կամքը, ինչը, ովհետև հասարակությունը շատ անգամ, նայելով վերնախավի հետևելով վերնախավի օրինակին, այսինքն քաղաքական դեմքերին, այսպես ասենք, հետևելով նրանց օրինակին, ինչու չգնալ հեշտ ճանապարով։ Կարելի է գումարտալ բանակ չգնալ, չգիտեմ, ստանալ բարձր քաղաքական ներտասի չգնալ, կարելի է բարձր պետաուտոտեսիա որոշակի գումարտալ բարձր հարգիս հուսապելու համար։ Այսինքն առաջինը պետք է լինի քաղաքական կամք՝ տալը մեր առաջարգը։ Ճիշտ է, մենք խոսում ենք Հայաստանի հանրապետության մասին, բայց թվարկեք այնպիսի երկրներ, որոնք միանգամից այդ դևին արմատախիլ են անում։ մեջ բերենք Վարուժան Հոկտանյանի խոսքը այս թեմայի շուրջ։ Նույն Սինգապուրը օրինակ, Հոնկոնգը օրինակ խնդիրն այն է, որ այս դեպքում մի շարք վերնախավի մեջ անդրաժեճ են որոշակի փոփոխություններ, ինչ որ ճապով այն պետք է ինքնա մակրվի, վճռականություն ստոաբերվի Թեկոս հինգ վարձիի հերացման ուղությամբ։ Ա, Դուք նշեցիք, որ պետք է ինքնա մակսում կատարվի, այսինքն կառուցենք նոր պետություն։ նա մակրո ինչն է շնա ինչն է շնանում նոր peduցյան ստեղծում ենք ինքնամակրը ասելով ուզում ենք ասել հենց քաղաքական ոլորտում ինքնամակրվի այսինքն կառավարության ոլորտը եթե ինքնամակրվեց ըստ այդ դեմ կոռուպցիա չեղավ ինքնամակրվեց ըստ այդ դեմ հասարակությունը նույնպես գնա կառավարության յետևից ավելացնեմ որ այսինքն օլիգարխները իրենց աստեղերը զիջեն հատուկ մասնագետների Ահա մենք նշացինք մեր կարուսողականում, որ բազմաթիվ քալեր են իրագործում պետության կողմից կոռուպցիա վերացնելու համար։ Չէ՞ կարծում, որ Միքային տարին բավական չի այդ կոռուպցիան Հայաստանում վերացնելու համար Միքանի տարիների աշխատանքը քիչ է եւ պետությունը քալերը ձեռնարկում եւ դրա համար մեծ ժամանակ է պետք։ Եվ ես még անգամ Verishank Varujan Oktanyan-in Transparency International գազմակերպության կազմադիչն օրինին Եվ յևս նégal կամեջ ներենք նրա խոսքերը։ Արժույնավետությունը Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարի գրեթե զրոյին մոտ է։ Երկրորդը՝ Հայաստանում 2003 թվականիցինչ սկսել է հակակոռուպցիոն ռազմավարության ծ라գիրը մշակվել։ 2019 թվականին այն երկրորդ հակակոռուպցիոն ռազմավարության ծ라գիրն է մշակվել։ Այդ բոլոր տարիներին Հայաստանում գրանցվել է հետընտაც։ Մենք ցես եւս մի past news reporting for as transparency internationally 2011 թվականին 100 20 23-րդ տեղից Հայաստան նվազել է 129-րդ տեղը, ինչը պատահական ծուցանիշի տակ դեպքում։ Սա ռուստան Սանդրագով կոռուպցիան կանգնման համատվի։ Այսինքն ոչ թե կամաս կամաս մենք դեպի լավն ենք գնում, մենք շատ ուրախ կլինեինք այդ դժկորոշումը հիմա ապաշտպանել։ Եթե հիմա այդպես լիներ, այս թեման հիմա արդյոքան ընդառաջ չէլ լինի։ Բայց սپانը նրանում է, որ ամեն ինչ հակառակ։ Դուք նշում եք, որ Հայաստանում հիմա չկա մի ոլորտ, որտեղ չլինի կոռուպցիա եւ պետությունը ոչ մի քայլ չձեռնարկում, որպեսզի վերանա կոռուպցիան։ Այդ դեպքում ինձ պետք է ճանաչեք տարբեր թեժ գծերի ազաչացումը, միշտ իրանք նյահամար չեմ, որ ճյուղը ինչ որ խնդիր ունենալու դեպքում զանգի դիմի եւ պետությունը տա պատասխան ինենց։ քալերյ եթե ձեռնարկվել են դրանք սուղակի իմիտացիաներ են քալեր ձեռնարկել չնշանակում ստանալ արդյունք այդ քալերը ձեռնարկվել են բայց ոչ մի արդյունավետ չեն ելել այդ քալերը դուք նշեցիք որ հանդիպել եք կոռուպցիաների կոռուպցիայի դրսևորման այդ զանգահարել եք թեժգից եւ դες ոչ մեկ չի ոգնել թեժգից սուղակի իմիտացիա է վերջ ինչպես դուք նշեցիք բոլոր ներում է կորպտիակը նույն այս եղել կարող է լինել կոռուպցիա եւ բացի դրանից իմաս չեն գդել զանգարել թեժգից քննուց geknet check havaton vor korruptsian qarogev veryanal Yerevan gajoren havadumenk bats ete sarra dadenk chenk havadun vor ofedev nergayumis chenk havadun qarovem mi 10 tari kam 20 tari hedo evmisi mi razmavarutyun lini hakakorruptsion vor vesta linenk vor korruptsian qev verana bats nergayumis razmavarutyun artsunavet chay dispatjorove chenk havadun tsavukserdi դուք դուք ասում կա, եք պետք է, է հասարակական կարծիքը գտնել երբ ինքնը չի քանոն ոչինչ հենց ձեր կարծիքը գտնելու համար ի՞նչ ասեք ինչպես կարող պետություն է պետությունը քայլեր ձեռնարկել կոռուպցիա վերացնելու համար եւ ժողովուրդը չի կանգնում պետության կողքին հաղորդական կամքը չի դրսևորվում դրա 말미암아 մենք բոլորս ինծվում ենք ենք հավատում որ կորպցիան կվերանա երբ քաղաքական կամքը դրսևորվի եւ ինչպես նոր ասացին քաղաքական այդ Արքեւում եզրափակիչ ելույթներն են նախնասելու են կողմ թիմին Եզրափակիչ բոլում մենք նորից սուզում ենք ընդդեմ այս դժգոհ խոսումը եւ ասել որ Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի դեմ պայքար կա եւ այն արդյունավետ է ուղղակի այդ պայքարի արդյունքները մենք չենք կարող միանգամից ցտեսնել որովհետեւ Հայաստանի Հանրապետություն դեռ վերջ չես ցկսել պայքարել կոռուպցիայի դեմ բոլոր պետություններում է կա կոռուպցիա եւ կոռուպցիան կա բոլոր ոլորտներում ուղղակի մենք մենք չենք ասում որ կոռուպցիան կարելի է կոռուպցիան Հայաստանում անհարապես չկա կամ որևէ երկրում կարող է չ որ կոռուպցիայի նվազացման համար պետք է հասարակական կարծատիպերի կողմում քաղաքական կամ քրեական փոփոխություններ։ Հասարակական կարծատիպերի կողմումը սկսում է հենց մեզանից, մենք դեռ պատրաստ չենք դրան։ Քաղաքական կամքը դրսևորվում է, քանի որ պետությունը ստեղծել է հակակոռուպցիոն ծրագիր, որոնցով էլ փորձում է առաջնորդել վերացնել կոռուպցիան։ Այսինքն, ձեր նշած օրինակով փորձում է դեヴィ գլուխները կամաց-կամաց կտրել, ոչ թե որ արդեն կկարողանա ամբողջովին դեヴィն վերացնել։ Իսկ օրենսդրական փոփոխություն կանորés գրքում հոդվածների փոփոխություններ, որտեղ սահմանվում են պատիժներ կոռուպցիոններին։ Դուք նշեցիք, որ արողջապահական Լուսասարբեր երեխային ցանկացած հիվանդանոցում առանց որ հավալյալ գումարի վճարման մենք մեր կարչուխական ելույթում նշեցինք որ տարբեր ոլորտներում տարբեր փոփոխություններ պոխու, են տեղի ունենում ինչպես անձ, անձնագրային բաժնում եւ տեսախցիկների տեղադրումը մեր այս ամենը արվում է նրա համար որ մարդկային շփումը նվազեցվի եթե մարդկային շփումը նվազեցվի կնվազի նաեւ կոռուպցիան Հայաստանի իշխանությունները համաձայն են որ մեր երկրում տեղի ունենում կոռուպցիա եւ համաձայն են որ կան խնդիրներ որոնց համար առաջարկում են լուծ ոն դեր մի անգամից տեսնել արդյոք մեկ այراجում չեն կարող։ Մենք ներկայացրեցինք բազմաթիվ օրինակներ։ Դպրոցներում դրամահաղբակությունը արգելվել է, կամ թեժ գծեր, որտեղ դիմում են երեխաները աշակերտները քաղաքացին եւ արձագանք են ստանում մենք նաև նշեցինք, որ բազմաթիվ օրինակներում փողոսներում տեսախցիկներ, երբ 8-րդը չի կարողանում արտալ եւ խուսափել պատասխանատվությունից, ինչպես նաև քաղաքական գործիչներ, բազմաթիվ պաշտոնյաներ, որոնք ձերբակալվել են եւ patiժը սանվանվել իրենց կատարած կոռուպցիայի համար ամդոք նաև նշեցիք որ կոռուպցիայի դեմ պայքարի համար բացակայում է նաև հասարակության տեղեկատվությունը նշենք նաև որ տարբեր համասարաններում կատարվում են տարբեր ցեմինարներ որտեղ համասարանի ուսանողները կարողանում են իրենց հակակոռուպցիոն ծրագրերը ներկայացնել պետական պաշտոնյաներին եւ դա արվում է ոչ թե միայն նրա համար որ կոռուպցիայի մասին խոսվի այլ կոռուպցիան արմատախիլը արվի ինչպես նաեւ դուք անխոսում եք Transparency International կազմակերպություն մասին և Ձեր թվալների հիմնականում այդ կազմակերպությունից այլ կարծիքով չի կարելի հիմնվել միայն մի կազմակերպության կամ մի մարտու ասացի վրա Ինչպես կարող է մեր երկիրը պարքայել կոռուպցիա դեմ, երբ իր քաղաքացիները տվյալ դեպքում նաև դուք չեք հավատում կոռուպցիայի վերացմանը։ Դուք ոչ մի քայլեր չնշեցիք, որ ա, անում եք ինչ-որ քայլեր դրա վերացմանը։ Դուք արդյոք ինքն էիք մասնակցում այդ քայլերի վերացմանը, կոռուպցիայի վերացմանը, թե ոչ։ Եվ մենք ունենք ներացին օրինակներ, երբ պետությունը իրոք արձագանքում է կոռուպցիային վերացմանը։ Մենք ներկայացնանք ձեզ բազմատիպ կայքեր, որոնք հենց տեղեկացնում են մարդկանց ձեզ սովոր հաղացնելին, որոնք կարող են տեղեկացվածնել իրենց իրավունքներին եւ տարբեր խնդիրների լուծմանը։ Կոռուպցիան այստեղ առողջապահության խնդիրների եւ փոր առողջապահության խնդիրներով ց ու հարցեր ունե կարող է զանգահարել դեպի համարգրված է կրտության խնդիրով։ Հետևյալը իսկ Transparency International հենց այս հետևյալ համարով, ինչպես նաեւ ես գիտեմ qtm-ը, նաեւ հրուստացույցով են ցույց տալիս, որ մարդիկ տեղականան իրենց իրավունքներին Այնպես նաև կարող եմ մեկը ձեզ օրինակ ^{**} բերել որպես փաստ, որ հիմա դոպրոսներում եւ այլ տեղերում մանկաբարտեզներում ուսանողը չեն կարող իրենց բժշկի բրժ, թուղթը ունենալ կամ ուզել, եւ դուք կարող եք բժշկի թուղթ չտանել բացակայության համար այս սկայքերը, որոնցով կարող եք տեղեկանալ։ Մենք միշտ ասում ենք, մեսերյոն դա կարող է փոխել ամեն ինչ, մենք եկել ենք փոխել այն ինչ որ վատ է։ Հիմա մենք չենք հավատում, որ կոռուպցիան կվերանա կամ կփոխվեն այնպիսի խնդիրներ, որոնք մեր աչքի վրա դրված են։ Եկեք կազմենք մի խումբ, որ իրոք կանի այն ամեն ինչ, ինչով պահանջվում է մեզնից, չէ՞ որ կառավարությունը միայնակ ոչինչ չի կարողանալ ժողովրդի դեմ։ Եկեք կազմենք կառավարության կողքին ու ապացուցենք, որ մենք իրոք մի ազգ ենք, ոչ թե պարակտված, ինչպես կարծում են գոմ թիմ շուռ գալցը ունзерիեզրափակիչ խոսքի համար իդեպ այլևս որևէ բան ավերացնելու հնարավորություն դուք չունեք։ Ձեզ մնում է պարզապես լուր լսել դեմ թիմին եւ որից հետո մենք արդեն կլսենք նայեր մեր այսօրվա խաղի դատավորներին։ Դեմ թիմ հերթը ձերն է ներկայացնել ու ձեր եզրափակիչ խոսքը։ Լսելով հարց պատասխանի ժամանակ ձեր այի խոսքը ոչ թե վի գլուխը պետք է հեշտով կտրել, եթե դեւի մի գլուխը կտրենք, ապա ինչպես նշեցինք, կամ վերականգնվելու հատկություն ունի, միջև ասնենք մ տեսախցիկներ են տեղադրվել որն է մեր մեղքը որ Երևանը մայրաքաղաքն է Գյումրին երկրորդ քաղաքն է մեղք չունենք մենք բայց Գյումրում չեն տեղադրվել տեսախցիկներ տեսախցիկն է տեղադրվել միայն Երևանում ինչի՞ տեսախցիկներ չեն տեղադրվել Գյումրիում Վանաձորում Կապանում նշեցիք որ չեք կարող մենք չենք կարող տեսնել արտյունավետ է բա զրուցваюթին պայսմեք չեն կարող տեսնել, եթե չեք կարող տեսնել։ Ինչպես է կարող ասել, որ արդյունավետ է։ Հա, եւ նշեցիք, որ մենք չենք կարող ցեզ ներգրավել, երբ որ դասախոսների մասին խոսք գնաց, դուք ասացիք մենք չենք կարող ցեզ ներգրավել մի թղթի վրա տասախոսների անուններ դեսբերել չեն կարող ներկայանալ կամ ընտանուր կաշարվազների ովքեր կաշարք կաշար են տվել կամ կաշարք վերցել են չէ կարող ներկայանալ մի թղթի վրա մինչ չներկայանա երկու երեք թղթի վրա ներկայանա կամ անունները չտայք 8% այն հարաբերություններ բերեք եթե չէ կարող ներկայանալ ուրեմն չեք կարող ասել որ արդյունավետ է նախ դուք նշում եք որ մենք արդեն չենք կարող տեսնել որովհետև նոր է սկսվել ձեզ տեղեկացնել որ 2001 թվականից արդեն սկսվել է պայքարը կոռուպցիայի դեմ եւ արդեն 11 տարի է ինչ անցել ու մենք ոչ մի արդյունք չենք տեսնում նախ նշում եք որ օրենսդրությունը որ որոշ կետեր ունի որը վերաբերվում է կոռուպցիային բայց նշենք որ այդ կոռուպցիա հաջ գտերի ոչ հարթ լինելը կամ ընդհանրապես туգանքները կամ սոցիալական փադետները կամ ինչպես նշում է տարբեր մարզերում տարբեր է туգանքների չափերը դրանք բոլորը параրթող են հանդիսանում որը քորուպցիան զարգտա ուրեմն դուք ասացիք որ մանկապարտեզներում այդ դպրոցներում նաև ինստիտուտներում այդ բան դոր հակակորուպցիոն այդ ռազմավարության մասին սեմինարներ անցկացվում նույն էս քիշկը մենք ունենք USAID-ի կողմից հերադարակված 2011 թվականին 1000 498 հարցողներից 86.7%-ը պատասխանել է, որ չգիտեն Հայաստանում հագողություն ռազմավարությունն ինչ է, ով է։ Ընդամենը 13.3%-ն է պատասխանել, որ այո, դեր ያկենք։ Դա առաջինը, երկրորդը դուք մեզ ասում եք, ինչու դուք չեք հավատում, չեք պայքարում, իսկի՞ չգիտեք, մենք չենք պայքարում, մենք Մենք այսօր բանավիճում ենք ոչ թե այն մասին, արդյոք կողմ թիմը պայքարում է կոռուպցիայի դեմ, ի՞նչ դեմը չի պայքարում։ Մենք պայքարում ենք, մենք այսօր բանավիճում ենք նրա մասին, թե արդյոք կառավարությունն է պայքարում։ Դա նշեցիք դուք։ Եթե հասարակությունը ձեզ նման այդպես չպայքարի, ուրեմն կոռուպցիան չի վերանա։ Հա, ամբողջ հասարակությունն է, եթե մենք պայքարում ենք կոնկրետ կոնկրետ մեջ թիմը, կոնկրետ ես Շատ գուզենայինք որ կոռուպցիան վերանա, անձապես կաշառք չեմ վերցնի եւ կաշառք չեմ ետա, բայց դեմնություններ են, ժողովուրդը սոված է, հիմա արդեն 5000-ի տեղը 10000 դրամ բերեն կուտան։ Ուզած չուզած պիտի վերցնեն ի՞նչ են են։ Հասարակության մեջ չի ընդունված է, դու պիտի փողը բերեն կուտան, այս ըստած քեշ փող է, վերցնեն կաբրինք, որտեղ պետությունը մեզի չի կարող փողտան։ Մենք էլի մնամ, մենք մեր կարծիքին որ կարավարությունը լավ չի παϊկայում։ Կոռուպցիա այդտեմ եւ Իսկապես եկեք մեរանանք եւ մենք էլ ինչ որ մեր լումաններ դրած ունենանք, մենք էլ փորձենք մեր ուժերի սահմանի չափով պայքարել այդ կոռուպցիա, կոշվազիտեմ։ Արჩեվում դատավորների խոսքն է, մենք նախ կը ըլսենք թե ինչպես են նրանք գնահատում կողմ թիմին, ապա կը լսենք այդ գնահատականների մեկնաբանությունը, ապա նաև նույն սկզբունքով կը գնահատվի դեմ թիմը։ Սկսենք կողմ թիմի գնահատականներից։ Համەسեք կողմ թիմի գնահատականները։ 15 միավոր շակausen եւ ձեր մեկտաբանությունների կողմից մի կատարած աշխատանքի մասին։ Նախ եւ առաջ կոգում թիմը չտվեց կոռուպցիայի սահմանումը։ Ինչ ասել է կոռուպցիա, ձեր կողմից այդ հարցի պատասխանը չհնչեց։ Դուք նաեւ կենտրոնացել եք հիմնականում կաշառքների վրա, կաշառակերության վրա, այդ երևույթի վրա։ Ինչու՞ կաշառակերությունը կոռուպցիայի ինթամենը մի մասն է։ Եվ նման, ուրեմն, ճահմանազատումը, նման կենտրոնացումը իհարկե նույնպես ողջունելի չէ։ Խոսքը պետք է նաև հստակ լինի, հա՞։ Այսինքն, կորոպտ կորոպցիայով զբաղվել, չգիտեմ, կորոպցիայի մեջ լինել, այսինքն պետք է հստակ սահմանել դրա համար, թե ինչ է կորոպցիան, որ հետո տեսնենք, թե էդ կորոպցիան ի՞նչ են անում ինչով են էդ կորոպցիան ուտում ո՞նց են առնչվում էդ կորոպցիայի մեջ հա այսինքն ստերք լեզվական նաև խնդիրներ կան որոնք հստակեցման կարիք ունեն շնորհակալություն Անդրադառնալով հարց ու պատասխանին, երբ դեմ թիմն էր ձեզ հարցեր ուղում, այնպիսի պատրաստուն է ստեղծվել, թե դուք խուսափում եք հստակ պատասխաններ տալուց, բայց ինչպես երևում է, շատ լավ պատրաստված եք ու ունեք բազում նյութեր, որոնց կարելի է հղում անել եւ ավելի հիմնավորված պատասխաններ հնչեցնել հակառակ սրան ծեր հերթին հարցեր ուղելիս նկատվեց լավ թիմային աշխատանք, որը ողջունելի է, այսինքն բոլոր անդամները միասին են քննարկում եւ հարցերը տալիս հստակ հիմնվելով նախորդ ելույթի վրա։ Ես երափակից ելույթում ավելի հաջողված ելույթ էր շատ դրական ու բարի նոտայով։ Կփորձեմ ընդհանուր ներկայացնել որոշակի նկատ, նկատառումներ ոչ որ թե ավել չ որոնք ավելի շուտ խորհուրդներ կլինեն։ Եթե աշխատանքը կատարելուց ցանկալի կլիներ, երբ որ դուք նյութը վերցնում եք, ներկայացնում եք, ցանկալի կլիներ հետագայում հղումներ տալis, փորձել, ասենք ձեր դիրքորոշումը ասել, այսինքն նշանակացնել ձեր դիրքորոշումը՝ տվյալ աղբյուրում նշված դիրքորոշմանը։ Այսինքն, եթե մի աղբյուր տվել է այտպես, դա վերցնենք որպես ձեր դիրքորոշում բոլոր դեպքերում։ Ցանկալի կնեմ, որ դուք փորձեք տեքստային մասից կամ տեքստի բովանդակությունից դուրս գaik ու արտահայտվեք ինքներդ։ Ու նույնա պատասխանների ու հարցերի դեպքում, երբ որ դուք պատասխանում եք, մի փորձեք պատասխանը գտնել այն ութերի մեջ, ինչ որ դուք ունեք, ամեն ինչ որ ուսումնասիրել եք։ Դե ձեզ մոտ, ասենք, այդ նյութերը կարթանտասքում արդեն ձեզ մոտ արդեն պետք է կոնկրետ դիկորոշում հստակ ձևավորված լինի։ Շնորհակալություն հարգելի դատավորներ, կողմ թիմը արդեն ունի 15 միավոր եւ տեսնենք, թե ինչպեսի պատկերը արդյունքում ստացվելու, համեցեք դեմ թիմի գնահատականները։ 19 միավոր։ Շնորհակալություն։ Մեկնաբանենք։ Դեմ թիմի խոսքը ավելի համակարքված է։ Եվ հստակ տրամաբանություն կար ամբողջ գործընթացի ժամանակ։ Իհարկե, այստեղ որոշակի թերություններ կային, օրինակ թերություններից մեկը կարող է նշել, դուք բազմագույն ապածուցողական բազա չեք ելք ելում։ Եվ ընդհանම ձեր եզրափակիչ ելույթի ժամանակ հղում արեցիք մեկ այլ արքյուրի վրա այն ինչ պետք է այ թղում անել հենց սկզբից դוק եւ կարուցողական ձեր ելույթի ժամանակ եւ հարց ու պատասխանի եւ եզրափակիչ ելույթում կարողացակ հնարավորինս մաքսիմալ արտահայտվել եւ ապացուցել ձեր իսկ թեզը դեմ թիմի ամեն մի խոսքը բառը միտքը հիմնավորվում էր մտածված էր ինչը շատ ողջունելի է։ Ելույթները շատ բնական էին, հատկապես տղաների մոտ կարծես իր սրտե խոսեին ու համուզի չեր, շատ թե հանդիսատեսի համար, թե ինքը։ Իհարկե, իրանք ինչ որ çapով Արտոնյալ իրավիճակում են ելնելով թեմայի յուրահատկությունից, այնու ամենայնիվ կուզենայ նշել, որ և, դեմ թիմի մոտ որոշակի ելույթների մեջ և, հակումներ են լինում հակասությունների ամենակարևոր հակասությունը որ սկզբում սկզբում եւ ընթացքում եղավ այն էր երբ որ սկզբում նշվեց որ կոռուպցիան դա իշխանության կողմից իշխանության շարահախումն է մյուս կողմից նշվեց քաղաքական հասարակական շերտի վերածումը բայց հետո ընթացքում նշեցիք որ թեժ գծի ինչ է կզանգում որ ետև արդեն չեք վստահում երբ խոսքը եզրափակում եք փորձեք ձեր եզրափակիչ խոսքը կառուցել Ձեր դիրքորոշ արդեն նախորդ արդ արտահայտված դիրքորոշման փաստերի հիմնան վրա։ Այսինքն դուք ձեր տեսակետը արտահայտել եք, դուք ձեր տեսակետը ամփոփում եք այն ավելի համոզիչ դարձնելու համար, բայց ձեզ մոտ հիմնական շեշտադրությունը կատարում է այն հայտարարությունների վրա, որը կատարել էր կողմ թիմը ի զեզրափակիչ խոսքում։ Դեմ թիմ շնորավորում եմ ձեզ հաղթանակի կապակցությամբ, բայց իարկենայ նաև առաջարկում եմ կողմ թիմի անդամներին չհուսահատվել, քանի որ արդևում բազմաթիվ բանակցեր են եւ այն ամնունը ամն ինչ որ մեր դատավորներն ասացին, ես կարծում ապակայում երկու թիմերին էլ ֆիսպիտանի կլինեն՝ արաբել գրագետ, ճիշտ գերեթիկ բանակիչելու համար։ Ամեն դեպքում սա ազատ քաղաքացի հուսանախագիցն է, որ բնավեականչ է թե ինչ թեմա է քննարկվում, կարեւոր չէ թե կողմերից ո՞ր մեկի գործն երավելի հեշտ կամ ավելի բարդ։ Ամենակարևորն այն է Արդեն այս տարիքում սովորում են քաղաքակերտ բանավիճել եւ իհարկե սեփական դիրքորոշումը ճիշտ գրագետ ներկայացնել։ Նոր ու հետաքրքրական թեմաներով ու ոչ պակաս հետաքրքիր բանավեճերով կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Սույն նախագիծը ֆինանսավորվել է ԱՄՆ Պետքարտուղարության հասարակայնության եւ կապերի գրասենյակի դրամաշնորի շահջանակներով։ Հաղորդման ընթացքում արտահայտված է մասնակիցների դիրքորոշումը, որի համընկնումը ԱՄՆ Պետքարտուղարության դիրքորոշման հետ ապարտագիծ չէ։